Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Բացի այդ, մենք ունենք ոչ պատշաճ հաշվարկ վերջի տարիների, նրանց կորուստների։ Վերջի տարիներին առանձին կանդրադառնանք, հիմա խոսենք Ադրբեջանի կորուստներից, սկսենք, հա։ Ուրեմն, 90-ականների վերջում, 2000-ականների սկզբում Ադրբեջանը պաշտոնապես խոսում էր հիմնականում 23,000 կորուստի մասին, իսկ հետո սկսեց խոսել 17,000-ի մասին, իսկ հիմա 11,000-ի մասին խոսում, այսինքն անընդհատ նվազեցնում է հայկական կողմի կորուստների չափով իրանց կորուստները։ Հա, այսինքն մի քանի տարի հետո կդառնա 5,000, հետո առհասարակ չեն ունենա կորուստ։ Կարա լինի, որովհետև ապրիլյան պատերազմի զոհերի քանակը իրանք գնահատեցին 31 հոգի, որը մոտավորապես 10 անգամ զիջում է իրական պատկերից, հա։ Այսինքն իրանք կարող են դա անել, բայց մի քիչ ժամանակը պետք է անցնի, որովհետև Ադրբեջանում բազմաթիվ մարդիկ կան, ովքեր հիշում են ինչ ա եղել։ Ուրեմն, այդ ժամանակ, դեր 90-ականների վերջում ու 2000-ականների սկզբում, ամեն դեպքում Ադրբեջանը շատ ավելի ազնիվ էր այս առումով, նույնիսկ մի անգամ բանակցությունների ժամանակ և պետ դեպարտամենտի արխիվային կայքում այդ թիվը կա, Հեյդար Ալիևը 2001 թվականին հայտարել է, որ Ադրբեջանը ունի 30,000 զոհ, դա ներառում է և խաղաղ բնակչությունը։ Հիմա այդ 30,000-ից ինչքան է մարտական կորուստը։ 2007 թվականին ադրբեջանցի փորձագետների խումբը, դեր այդ ժամանակ դա հնարավոր էր, այդքան չի ամրապնդվել Ալիևի բռնապետությունը, այդ ժամանակ իրանք հաշվարկել են նրանց կորուստների թիվը և ստացվել է, որ 94 թվականից հունիսից սկսած, հա, մինչև 2006 թիվ, մոտավորապես մինչև 3,000 կորուստ, իսկ պատերազմի ժամանակ 24,000 մահացածները և 4,500 անհետ կորածները։ Գումարած, պետք է այդ թիվը գումարենք, որովհետև իրականում անհետ կորածը չի կարող այդքան ժամանակ անհետ կորի, 28,500 մարտական կորուստ, և կարող ենք դրանից ենթադրել, որ Հեյդար Ալիևի հայտարարած այն թիվը 30,000 ճշգրիտ է, որից մոտավորապես 1,500-ը խաղաղ բնակչությունն է և 28,500-ը մարտական կորուստ է, անհետ կորածները հիմնականում դա եղելա Կելբաջարի շրջանում 94 թվականի ձմրան, երբ որ նրանք սարել են և այդպես էլ մնացին այդտեղ։ Հիմա դրա վերաբերյալ առանձին ուսումնասիրություն եղել նաև ոսկանապատ կայքում, մինչև հիմա տպագրված է։ Հիմա հայկական կողմին վերադառնանք։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։